Ռոռնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պարոն Կասիա, շնորհակալ եմ, որ դուք համաձայնեցիք մեզ հետ զրույցի։ Մենք ժամանակաժամանակ զրուցում ենք ձեզ հետ, որովհետև կարող եք, այսպես ասել, դուք թերևս մտահոգ քաղաքացու հավաքական կերպարը կարծես լինեք, ով մշտապես բարձրաձայնում է այն խնդիրները, ինչի առաջ այսօր մենք կանգնած ենք և ինչին հանգեցնում են օրվա իշխանությունները։ Հիմա որոշակի զարգացումներ են ընթանում, մասնավորապես խոսվում է արտերատ ընտրությունների մասին, սակայն մինչ այդ նաև կարծես հանրությանը նորից տրամադրում են թուրքերի հետ բարեկամություն, ճանապարհների բացում, կոմունիկացիաների բացում։ Խնդրեմ ձեր դիտարկումները ներկայացնեք, ես էլ շատ ժամանակ ձեզ չխնդրեմ, չէ, ոչ մի քիչ, ոչ մի քիչ, որոշակի հարցեր կան, համեցեք։ Ես էլ ձեզ անչափ շնորհակալ եմ նորից խոսքս լսելի դարձնելու համար, նորից անդրադառնամ ձեզ, որ հայելին էլի մնում է իր դիրքում, իր տեղում։ Ես այս ընթացքում էլի բազմաթիվ խնդիրների ականատես եղա ու դիմեցի բազմաթիվ լրատվական կայքերի, մասնավորապես ճանապարհների ասֆալտապատման, այդ միլիոնների փոշիացման հետքերով։ Նորից ընդամենը մի երկու կայք դրան անդրադարձավ, այն կայքերը, որոնք որ Նիկոլ Փաշինյանի վարձու բանակի կողմից համարվում են հակաիշխանական կամ ծախու լրատվական կայքեր, իսկական այն իշխանությունների սպասարկող իրանց սրտի լրատվամիջոցները, թվում նաև Հայաստանի Հանրային Հեռուստաընկերությունը չանադարձավ, թե պետ հեռախոսազրույց ունեցա համապատասխան մարդկանց հետ։ Հիմա անդրադառնամ ձեր հարցին։ Արտահայտ խորհրդարանական ընտրություններ 2018 թվականին կամ 19-ին, երբ որ արտահայտ խորհրդարանական ընտրություններ էր կազմակերպում Նիկոլ Փաշինյան Հակոբյանը, ես այդ ժամանակ էլի եթերով դիմեցի ժողովրդին ու ասեցի. ընտրական օրենսգրքով, սահմանադրական օրենքով ազգային ժողովի պատգամավոր կարող է ընտրվել 25 տարին լրացած յուրաքանչյուրը, ով գիտի հայերեն։ Եվ այն ժամանակ ասացի, որ ներկայիս պահանջները օրենսդրական բավականաչափ խղճուկ են։ Ազգային ժողովի պատգամավորը դատական իշխանության և ամբողջ հանրության համար օրենք ընդունող, օրենք վավերացնող մարմինը։ Չի կարելի, որ դատավորի ցենզի, դատավորի պահանջվող չափորոշիչներից ավելի նվազ չափորոշիչներ սահմանվի ազգային ժողովի պատգամավորի համար։ Ավելին, ազգային ժողովի պատգամավորի առաջադրվող պահանջները շատ ավելին պետք լինեն, քան թե դատավորին։ Նա օրենք է ընդունում դատավորի կիրառման համար, իսկ օրենսդրական այս խղճուկ պահանջները սահմանում ընդամենը հայրենի իմացություն։ Ալեն Սիմոնյանին, երբ որ ուղիղ եթերում էլի այդ իրանց Սրտի ազատության ռադիոկայանով հարցրեցի, ասում եմ, արդյոք շատ չի 132 պատգամավոր այս խղճուկ թալանված երկրում, ասում է, այո, շատ է, մենք եւ այլն, ասում եմ, այն դեպքում, երբ որ շատերը նաև տարաճանաչ չեն, եկել ընդեղ կնոպկա սեղմելու համար, ինքը ճամարտակության մեծ վարպետ է, ասեց, եթե կա մեկը, որի անունը ինքը կտա, թող ազատ է հիմա, թող թելադրություն տանք, թող ստուգենք։ Հիմա ես դիմեմ Ալեն Սիմոնյանին ու ասում եմ, Ալեն Սիմոնյան, քեզնից սկսած 88 պատգամավոր կա, 88-ից հետել ուզում եմ թելադրություն գրեմ, եթե ազատ է, եթե տղամարդավար ենք խոսած է, բոլորիդ հետ ուզում եմ թելադրություն գրեմ, ի ցույց դնեմ իմ տգիտությունը և ի ցույց դնեմ ձեր գրագիտությունը հայերենի վերաբերյալ։ Ինչ վերաբերում է ազգային ժողովի արտահերթ ընտրություններին, ասեմ, որ ողորմելի ժողովուրդը, ողորմելի ընդդիմադիրները, ողորմելի մնացածները գնում են մի մարդու հետ կոմպրոմիսի, այսինքն ընտրությունների, որը որ 3 տարի շարունակ խաբեց կեղեկեց այս հասարակության։ Ես ուղղակի ապշում եմ, որ այսքանից հետո կարելի է հանդուրժել մի մարդու ներկայություն անգամ, որը որ 3 տարի շարունակ արեց են ամեն ինչ, որ մենք մեր աչքերով տեսանք, ու այդքան անգամ ես ներկայացրեցի իր արածները։ Հիմա ի՞նչ է նշանակում համամասնական, մեծամասնական, ես կրթությունս իրավաբանի կրթությունը, բայց ինքս էլ չեմ հասկանում այդ շիլափլավ ասեմ, թե ես ինչ ասեմ, այդ ընտրական օրենս գրքում այդ ուղղակի բառակույտերի շարանը, որ լցված այդ հոդվածների մեջ, թե համամասնական, մեծամասնական, ես ինչ։ Ուրեմն անցած անգամ նորից շնորհակալություն ձեզ, ասել եմ հետևյալ միտք. Սիրելի ժողովուրդ, այդ սիրելին իհարկե չակերտների մեջ, որովհետև ես Նիկոլ Փաշինյանը չեմ, որ ձեզ սիրեմ, որովհետև
դուք սիրելու բան չեք։ Հայաստանի Հանրապետության փրկությունը կայանալու է մենակ մի պարագայում, երբ որ բոլոր բարձագույն մարմինները լինեն ընտրովի, գլխավոր դատախազի պաշտոնը, ազգային անվտանգության ծառայության պետի պաշտոնը, ոստիկանապետի պաշտոնը, նախարարների պաշտոնը, մարզպետների պաշտոնը, նաև ես այն ժամանակ անդրադարձա տեղական ինքնակառավարման մարմիններին առաջադրվող պահանջներին, որտեղ սահմանված էր 18 տարին լրացած յուրաքանչյուրը կարող է ընտրվել համայնքի ղեկավար, ես նաև ասում եմ, որ հանեք այդ սահմանափակումը, որ տվյալ համայնքի բնակիչ պարտադիր որ լինի, որ ցանկացած ես օրինակ լինելով Դավիթաշեն վարչական շրջանի գրանցում ունեցող քաղաքացի մեծ հաճույքով Տաուշի մարզի համայնքի ղեկավարի թեկնածուկ առաջադրվեի եւ կաշխատեի, բայց սահմանափակված եմ իրավունք, չգիտես ինչի։ Ինչ վերաբերվում է արտաքին խորհրդարանական ընտրությունների գնալուն, ասեմ, որ ինչպես նախկինում եմ արտահայտ իմ կարծիքը, հիմա նորից նույնն եմ ասում։ Այն ժամանակ ես ասացի, ասենք թե ոչ պրոֆեսիոնալները գնացին, օրինակ հանրապետականների պատգամավորները գնացին, եկան քայլազները, այդ հուհու գմբարազները, մյուս-մյուսին չափոխվելու մեր կյանքում։ 3 տարի անց բանից պարզվեց, որ ես ճիշտ էի դարձյալ, 3 տարի հետո պարզվեց, որ չգիտեմ, ցավոք նորից ճիշտ էի։ Արտերտ խորհրդարանական ընտրությունների գնալու միակ պայմանը իմ կարծիքով, եթե Հայաստանի Հանրապետության հասարակությունը եւ իշխանություններն ու ընդդիմությունը քաղաքական գործներ լինեին թասիբ ու նամուսի կրողներ, պետք է լիներ առանց Նիկոլ Փաշինյանի եւ առանց Նիկոլ Փաշինյանի թիմի։ Եթե Նիկոլ Փաշինյանը այդ կազմակերպչական գործողությունների մեջ գոյություն ունի, եթե Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես որպես վարչապետ այս պայն գոյություն ունի, ես համարում եմ ստորացուցիչ պայմաններում կնքվող գործարք այս գործարքը, նվաստացուցիչ չակերտավոր գործարք, որ գնում են ուղակի ընտրությունների։ Ես բազմից ասել եմ, որ որևէ քաղաքական ուժի, այսինքն ոչ թե ասել եմ, դա ապացուցված ակսիոմա է, որ որևէ քաղաքական ուժի կողմնակիցը չեմ եղել երբևէ եւ մինչեւ վերջել չեմ լինելու գոյություն ունեցող քաղաքական ուժերի, ու կուզեմ ասեմ, որ որևէ մեկին ես չեմ տեսնում նոր խորհրդարանական ընտրություններին մասնակցելու թեկնածու, չեմ պատկերացնում, եթե կգնան այն ճանապարհով, որը ոչ թե եսակենտրոնություն եմ անում, ասում ես եմ ասում, այլ որ օրենքի պահանջն է թելադրում, ես այդ ժամանակ միգուցե ես ինքս էլ մասնակցեմ ընտրություններին։ Եթե համամասնական ընտրակարգ, միջամասնական դրանք անենք, ես որպես քաղաքացի միգուցե ես էլ ցանկություն հայտնեմ ազգային ժողովի պատգամավորի թեկնածուն առաջադրելու, չեմ ասում, ասում միգուցե, որովհետև քաղաքացուն կաշկանդում են իր իրավունքը իրացնելու, որովհետև համադրությամբ համակրված է, որ յուրաքանչյուր ոք իրավունք ունի ընտրելու եւ ընտրվելու։ Հիմա ես ընտրելու կամ ընտրվելու իրավունքը չեմ կարող իրացնել, որովհետև պարտադիր պիտի կուսակցականացվեմ։ Բայց ես չեմ ուզում կուսակցականացվեմ, չեմ ուզում պետրեգիստրում գրանցվեմ, չեմ ուզում կանոնադրություն հիմնեմ, չեմ ուզում մարդկանց գնամ տներից ճարեմ ինչ-որ համագիրներ կամ շահերի համախոհներ։ Դրա համար մի խոսքով նորից կարծում եմ, որ սա շրջապտույտ է, ուղղակի նորից եմ ասում, 2018-ին եմ ես բառնացել, մանասը գնաց, մանասն եկավ, մի ծառան գնում է, մի ծառան գալիս է։ Անդրադառնանք մյուս թեմաներին, եթե ունեք թեմաներ։ Ես ուզում եմ խոսել դիտարկումները, երբ հարց եմ ուզում, թուրքը դժնամի է թե ոչ, հարաբերությունները շփելու մասին եմ խոսում, մի պետության, մի ժողովրդի հետ, որը քեզ այդ բացառապես խոսում է ուժի լեզվով, որի նպատակն է մորթել քեզ, բնաջնջել քեզ, մի անգամ հաջողել է, հաջող նպատակի հետևից է գնում, և Արցախյան վերջին պատերազմում իրեն պահեց ամենավերջին գազարի նման նույն վայրագություններին դիմելով, բայց չենք խոսում, որ այսօր նրանց մոտ 100-ից ավելի գերի ունենք, որոնց իրենք անվանում են ռազմական մասնավորներ և ոչ գերիներ։ Հարգելի Մարիամ, ես հասկանում եմ, որ ձեր այդ մեկնաբանությունները, թե ով է թուրքը, թե ինչ է թուրքը, ինչի եք այդ կարգի մանրակրկիտ մեկնաբանում, որովհետև մեր հասարակության մեջ ստրկամիտ ու տկարամիտ զանգվածն ավելի շատ է, քան թե մտավորական, որովհետև ասում են բենզինի, ձեթի,
Այո, որովհետև նյութապաշտությունը հաս Հայաստան Հանրապետության քաղաքացու մոտ առաջնահերթ պատվից է լավել բարձր արժեք ունեցող բան այսօր դարձ։ Դուք ինչի եք այդքան մանրակրկիտ կերպով ներկայացնում թեովա թուրքը, որովհետև գործ ունենք մենք ոչ քաղաքակիրթ հասարակության հետ։ Մենք պետք է ամեն րոպե բնազդի այդ հասարակության բնազդին խփենք, ասենք բնազդով ապրող մարդ, բնազդին տուրք տալով ապրող մարդ, բնազդիդ հասցնենք, որ նա թշնամիա կամ չգիտեմ ինչ։ Ես չեմ կարող պատկերացնում, թե ասենք այսօր մենք ասենք թուրքը թշնամիա, թե ադրբեջանցին թշնամիա, թե մյուսը թշնամիա, դրանից ինչ մեր կյանքում փոխվելու։ Մենք թշնամիներով շրջապատված ենք, մենք թշնամիների ենթակայության տակ գտնվող մարդիկ ենք, մենք ընդհանրապես կյանքից անցյալից դասեր չքաղող մարդիկ ենք։ Երբ որ ես կարդում եմ Թալիաթի նամակ ուղղված Հայաստանի ժողովրդին, որ ասում է, եթե ապագայում կա ինչ-որ մեկը, որը որ մենք նախասում ենք, ուզում ենք մի հայ թողենք ինել թանգարանում, եւ ասում է, եթե կա ապագայում ինչ-որ մեկը, որ դուք կաք, նշանակում է, մենք պարտվել ենք, իսկ դուք հաղթել եք, բայց դա ձեր հաղթանակը չի, այլ մեր պարտությունը, որովհետեւ դահիճի թրիտակից զոհը, որ փախնում է, դա դահիճի պարտությունն է, ոչ թե զոհի հաղթանակը։ Ու այնքան լավ բան ասում էր հասարակության, ասում է, դուք գնացիք, չգիտեմ, սրան ապավինելով, այն մյուսի փրկության մեջ հույսը դնելով, այն մյուսին ապավինելով, վերջո հույսները ձեր վրա դրեք։ Հիմա այսքան տարի հարյուրամյակներ անց ես անկեղծ եմ ասում, սրիկայություն եմ Երևանում, բայց հարգանքով եմ վերաբերվում Թալիաթի այդ ոչին, որ հույսները ձեր վրա դրեք։ Ես դրա մասին էլ եմ բարձրաձայնել։ Իսկ ժողովուրդ այսօր նորից ասում է, ռուսը կփրկի, թուրքը կփրկի, թուրքը, որ վերցի մեզ իր տիրապետության տակ, բենզին էժանքը, ճամփեքը բացի, կշնչենք, շինարարությունը կբերենք, Եվրոլուսամուտը կեժանանա, հենա տանես լուսամուտները չեմ գցել։ Մարդկային տկարամտություն ասեմ, թե մարդկային կենթանական բնազդ ասեմ, ես չեմ կարող հասկանալ, թե այս մարդկանցից վերցրել են ամեն ինչ։ Վերցրել են ինքնասիրություն, վերցրել են արժանապատվություն, վերցրել են պատիվ, նամուս, ամեն ինչ վերցրել են։ Ու այսօր գիտեք, մեծամասնության մոտ այսօր հավաքական կերպար է, լավ տղու կամ կարգին տղու հավաքական կերպար է նրանում, որ թե ինչքան աշխատավարձա տունբերում, կամ իրա կնոջը ինչ կարգի մեքենա է նվեր առ իրա կնոջը, կամ ընդհանրապես որ օբյեկտում են իրանք նախաճաշ ասենք ընթրիք անում, էլի ասենք ու զարմանալի է, էլի բոլորը տենց ակնածանքով նայում են, ես ինչը փող ունի, են ինչը փող ունի, ամբողջը վերածվել է փողի։ Ինչ չեմ հասկանում, այսինքն բա էլ ուր մնաց մեր ավանդույթ, կրոն, հավատալիք, սկզբունք, եռաբլուր, ազատամարտիկներ, Մոնթե, Գևոր Չաուշ, չգիտեմ, անկեղծ չգիտեմ, ամեն անգամ մենք սենց խոսում ենք, ամեն անգամ հանդիսատեսը ընդեղ երևի նստած կամ լսում է կամ չի լսում, նորից ընդեղ Նիկոլ Փաշինյանին սպասարկող վարձու բանակի հաջորդիները կոմենտներ են գրում, թե նախկին եք, ծախված եք, հայելի հրապարակն է, այս է, այն է, եւ այլն, եւ այլն։ Հայաստանի Հանրապետության մի բան եմ ուզում ասեմ, սահմանադրության առաջոդվածը, որ անբեկանելի անփոփոխելի է, ասում է Հայաստանի Հանրապետության սահմանադրության առաջոդվածը, ասում է, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան ժողովրդավարական իրավական սոցիալական պետություն, ես ժողովրդավարական պետություն է, հետևաբար Նիկոլ Փաշինյան Հակոբյան իրավունք չունի հենվի Հայաստանի Հանրապետության միայն այն տկարամիտ զանգվածի վրա, որոնք ընդհանրապես տարաճանաչությունից նույնիսկ հեռու են։ Նիկոլ Փաշինյանի հենարանը այսօր այդ զորբա զանգվածն է, որոնք փնթի, կեղտոտ, ջբրոտ, անթրաշ տենց տպեր են, ուղղակի 8-րդ, 9-րդ դասարան մի կերպ իրենց գեղերում ավարտած, որոնք չգիտես ինչի, մեկ էլ դեր հոգևորականի հետևից են ընկնում, թե հոգևորական դու միտինգին մասնակցել ես, հռհա քո տիրոջ, այն մյուսը դու հոգևորական, Նիկոլն եկավ, դու ձեր չտվիր, հռհա քո տիրոջ։ Ու Նիկոլ Փաշինյանն ասում է, տեսեք, ես հենարան ունեմ, 1000 ներողություն շունը շռի հետ հենարան այդ գլխին, հետի բա հենարան ա, որ դու դրանով թռնում ես, ոտ պարոն Նիկոլ, ես այդպես հենարան ունեի, մի բուր հողտեիկը մեռնի, դա ամոթ չի, որ դու այդ հենարանի վրա հենվելով դու քեզի լավ տղա ես զգում,
Ես անցած տարի ասում եմ Սերժ Սարգսյանի քննադատում իջնում ես Պլեդուզի մակարդակին ես հասցնում համատվում ես Սերժ Սարգսյանին ասում ես ես կարգին տղա եմ ես թալան չեմ ա քո կամ համատության առարկան Սերժ Սարգսյանն է քո հենարանը այդ փնթի ջբրոտ զանգվածն է որ ասում ես Նիկոլ միայն Նիկոլ ինչի որովհետև նախկիները կգան դու անասուն եթե նախկիների գալով լինի մի ինտրի թո չգան բայց ինչի՞ ես այսօր գրկե Նիկոլ Փաշինյանին գրկիցդ բաց չես թողնում Ու մի հատ էլ նմատ են թափտալի։ Ես նաև ուզում եմ առատարնամ Հայաստանի Հանրապետության լավ տղեկին։ Հայաստանի Հանրապետության լավ տղեկ։ Երրորդ տարին արդեն Հայաստանի Հանրապետության Facebook-ում, երրորդ տարին արդեն Facebook-ում ձեր մայրերը, կանայք, քույրերը ականատես են լինում տարատեսակ հայհոյանքների։ Ով ինչ ուզում բերան ինչ գալիս է գրում է ձեր մամաները ձեր կանայք ձեր քուրիկներն էլ տենում են այդ տարատեսակ հայհոյանքները այդ ո՞նց է քոչում մեկը հայհոյանքը տալը ասում գլուխը ջարդում ես ասում ես մորս դեմ կամ կնգազ դեմ քֆուր տվիր կնոջը տարքել լես Facebook մտնել սաղոր առավոտից իրիկուն մատերը եղունները մանիկյուր կսած Facebook-ը ասենք թերթում բա տեր եղի ես Առամարած ունեմ նախկին իշխանություններին, բայց նախկին իշխանությունների ժամանակ եղել է ասենց կարգավիճակ, որ ամբողջ համացանցը հայհոյանքը վխտաց է։ Ես դի բան խոսամ, հլեմ եթե համտուն մի հատ էլ մեկնաբանությունների հայհոյանքներին պատասխանեմ, հեռախոսի համար գրեմ, ասեմ ես իմ համար նայի լրփիլակոտ զանգի, եթե ասելիք ունես, ես հայհոյանք գրում։ Էն էլ ասենք անցած տարի նույնիսկ ինձ գերեզման էին հայհոյում։ Իմ ծնողների գերեզման էին նույնիսկ հայհոյում։ Ես 100 անգամ գրել եմ հեռախոսի համար, նորից եմ ասում, մարա բղծվածներ իմ համար 093-093-600։ Հայոց տղեն հարճորդի է, գրական հարճորդի նշանակում է անառակի տղա։ Ես չեմ կարող եթե ուրիշ բան ասեմ։ Եթե տղամարդ եք, հելեք եկեք, տեսեք, ձեր ասելուն ասեք, ո՞նց կարելի ասենք, ես մի հատ այնպես քայլ եմ արել, որ դու պիտի հայոց ես ու հայոյում ես օդի մեջ։ Արդյոք ես կհասնի դի հասցեատիրոջ թե չի հասնի։ Բայց դու ես ինձ արարք եմ արել որ դու պիտի հայու ես։ Բայց դու տղամարդ ես։ Դու ինձ դնես ես իմ որդի, ես իմ YouTube-ում, ես իմ որդի, ես իմ պահկված միտեղ հայույան գրես ու ասես ես իմ անելուն արեցի։ Ու զարմանալին գիտեք որն է, երբ որ հայույանքի ես տենում եմ, տակը հերոսիս համարն եմ գրում ասում լրփի տղա, սա իմ հերոսի համարն է։ Արի տես եթե ասելու բան ունես։ Այնքան անամոթ է, որ ինքը դες պահում այդ բանը, չի էլ անդրադառնում, ինձ էլ գցում է սև ցուցակ, բայց այդ հայանքը իմ մոտ տպավորությունն ունեց, որ ինքը դրա համար գումար է ստանում։ Ինքը եթե գումար ստանալու չներ, ինքը կհասկանար, կջնջեր։ Ես ասում եմ դու նախկիներիս, ես նախկիների ես ու են քոնն էլ վրեն, քո եղած ճիղածներն է, դես էլ իմ հերոսն բանից բարձվում է, որ ասենք ինքը դրա համար վարձատրվում է այսօրվա թշվառ իշխանությունների կողմից, այս թրքահպատակների կողմից։ Առաջորդից ասում եմ Նիկոլ Շներիտ կապի Եսի բան չի որ հային հայ դեմ ես հանը։ Եսի բան չի որ մի քանի հատ սրփապիղ շանվորդիների հանել։ Է պարզա որ այտենցներն էլ կլեն Հայաստանում։ Այնի սովետական միության տարիներին դրանք սաղ մուտիլով չիկի գործտվողի մածրել գրողի թորներն են դրանք սաղ։ Դրանք սաղ ծորները կամ այսօր կառավարությունում են կամ տարբեր տեղել կամ էլ այտենց ստորակարճ ծառայություններ են մատուցում։ Երկիր են կորցնում, հարգելի չակերտավոր հարգելի հայրենակիցներ բավականա, ես կես մարդ եմ արդեն դառել։ Ես ապշում եմ նաև այն անգամ էլ ասեցի, մարդիկ այսօր բան են, խրախճանքների մեջ են։ Ես երեկ մեր բագից թաղում եմ տեղի ունեցել, 19-ամյա Կարենը երեկ չէ, մյուսօր Սերժը 32 տարեկան Սերժ հադրութեցի սպա էր։ Այսօր էլ էր թաղում, ես Սկոսրաների հարակից տարածքում եմ ապրում։ Մինչև այսօր հլա հայրենիք հարնահոսում է, մարդիկ խրախճանքների մեջ է, դա կյանքը շարունակվում է։ Դու էշի տղա այդ խիա կյանք ասենք այդ քո համար գնացողի ծնողի համար կյանքը կանգարես, քո համար կյանքը շարունակվում դու պետք գուլատանես։ Ինչիդ վրա ես ցնցկում, ինչիդ վրա ես ցնծություն ապրում, ինչիդ վրա ես ուրախանում։ Այնտեղից թուրքը բիզիմ դարերը թքել այրեսները, ցտիս կեղեքի չ քո բանին, պաշտոնին նստած նախկիների հետ փող համագործակցելով հերները տանիցում են, երկիրը կործանում են, սաղը փորի վրա պարկած թուլացած հաճույք եք ստանում, արա։ Կյանքը շարունակվում է։ Խի կյանքը շարունակվել է տենց, հա ինքնախապեյությունը, հա։ Քաղաքը կիրթ։
Հարգելի Մարիամ, բերեք աշխարհից մենք գործ չունենանք։ Աշխարհում թե ինչ են անում, դա ինձ բնթարապես չի ուզում։ Եմ մի հատ բան ասեմ, անցնեմ առաջ։ Երբ որ հանրապետության նախագահին Maybach էին առնում կառավարությունով, 500,000 դոլար թե 600,000, ասում եմ կառավարություն, ինչ ես առնում, կողքից ինձ ասում են բան նախագահը, բա դու սա աշխարհումը տենց, արա աշխարհից ի՞նչ գործ ունես դու։ Աբու Դաբի, չգիտեմ, թագաժարանն է, կարավ ասենք Rolls-Royce քշի, դե արի պետք ոդկ ցկամ ասենք Գերմանիայի կանսլերը, դու ի՞նչ գործ ունես։ Հələ դար Գերմանիայի ոդի հողի մակարդակի նոր Գերմանիայի ոդկ ցի, այ ողորմելի։ Նիկոլ Փաշինը պետք քշի 500,000 դոլարով ավտո։ Աշխարհում կրթական չգիտեմ ինչ։ Ինչ է նշանակում, ինչ թաղամասը կոչվում ակադեմիական եսիմ ինչ։ Հիմա ես տարիներ առաջ, 2-3 տարի առաջ, երբ որ կրթության փոխնախարարը Ազատություն նորից եմ ասում, իրանց սիրելի Ազատություն ռադիոկայանի հյուրն էր, ես կրթության փոխնախարարին հարց եմ ուղղել։ Ու առ այսօր այդ հարցի պատասխանը իրանք ասցին, որ չգիտեմ, կզբաղվեն դրանով, առ այսօր չեն մոտեցել։ Կրթության ոլորտում որևէ տեղաշարժ դուք անձամբ դուք կամ որևէ մեկը հեռուստադիտողներից կամ այս տեսանյութի դիտողներից նկատել է։ Ոչ։ Կրթական որակի բարձրացում առ այսօր տեղի ունեցել է։ Ոչ։ Այսինքն դու ֆունդամենտալ հարցերը թողած ընկել ես կոսմետիկ հարցերի, դիտես շենքը ծախեմ, տանեմ ինձ մյուստեղը շենք սարքեմ։ Դու այդ շենքի կառուցման մեջ մի լումայ ներդրում ունես ողորմելի թշվառ, քո թիմով հանդերձ։ Դու տարիներ շարունակ ասում ես հատարհատ կոպեկար կոպեկ հետ են վերադարձնելու գողոնը, 9 միլիարդ դոլար է մեր արտաքին պարտքը, քիչ ես վերադարձնում բայտի։ Դե վերադարձրու, այդ վերադարձածից էլ 8-9 միլիարդը վերադարձու, դրանից էլ բան բեր։ Այդ 1 միլիարդը տարընդ է, այն 9 միլիարդն էլ համապատասխան տեղ ուղի։ Բա ուր է։ Հիմա արդեն եկար խափեցիր ասիր, պետք է թալանվածը հետ բերենք, բանից պարզվա ոչ թալանվածը հետ բերում, ոչ էլ որևէ բան, արդյունքում բան ես անում, եղածն ես հիմա էլ ծախում, այդ տկար։ Ես ուզում եմ ես կրթության փոխնախարարի բանը ես ցույց տամ, եթե կարելի է։ Երկիր եւ բարձր իրավագիտակցություն ունեցող հասարակություն ձևավորելու համար անհրաժեշտ է հանրակրթության նախնական միջին եւ բարձրագույն մասնագիտական կրթության բոլոր ոլորտներում իրավագիտություն մասնագիտությունը հաստատել պետական կրթական չափորոշիչ, որ ասենք օրինակ երեխան դեռ դպրոցից սովորի իրավունքները։ Կա հասարակական գիտություն առարկան, որը որոշ չափով։ Հələ իմ հարցը լսեք, ու սրա ճամարտակությունը լսեք։ Կարևոր հարց է բարձր։ Ես ասում եմ իրավագիտությունը որպես կրթական չափորոշիչ ներառվի նախնական հանրակրթության։ Մինչև վերջ այդ հարցին ես պարտադիր պետք է անեմ։ Ասում հասարակական գիտություն կա, բայց չէ, դա չէ բան ասում, ճիշտ է ասում, լավ, մի բան կմտածենք անենք։ Դեք եթե որն է տարբեր ոլորտի մասնագետներ ասում են, որ այս առարկան շատ կարևոր է, պարտադիր պետք է այս առարկայի 10 րոպե նվիրեք։ Ես հիշում եմ ին տարիները, դեռ 10 տարի առաջ եմ ճանաչում։ Ես կուզեմ երկրորդ հարցին էլ ականատես դարձնեմ ժողովրդին։ Հարցը շնորհակալություն հարցի համար եւ այդ հարցին պետք է անդրադառնալ։ Մեր դեպքում շնորհակալ եմ, անցնենք Արկադի Գալստյանի հարցին, ասում է ցավոք Հայաստանյան ամբոխերը շուկայական տնտեսության մաս են կազմում եւ պետության համար առաջնահերթ ապահովում ֆինանսական հոսքեր, քան կրթական որակ, ինչի արդյունքում բուհում ընդունելությունը կազմակերպվում է, ինչպես Սևակնի ասում, չի պահանջվում եւ մուտքի տոմս քիչ էր մնում քաշեն թևից սկզբունքով։ Խնդրում եմ ձեռնարկել համապատասխան միջոցներ Հայաստանի բուհերի, մասնավորապես վաղուց արդեն արժեզրկված Խդրա Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանի դերի բարձրացման վերաբերյալ։ Նախ ես գնահատեմ։ Սրանց վրա ժամանակ շատ ծախսենք, ինչև է։ Հիմա իմ այս երկու գլոբալ ֆունդամենտալ բարձրացած հարցերը մնացին օդի մեջ։ Այն որ կրթական համակարգը նորից գտնվում է ցածր մակարդակի վրա, այն որ նորից կադրեր չկա, Նիկոլ Փաշինյանը հավաստում է, որ կադրերի շատ խիստ կարիք ունենք, սովը եւ այլն, այսօր ասում են շենքը պետք է փոխենք։ Այսինքն ո՞նց է կնստելա, կամ իր ավտոնա փոխում, կամ կնոջ ավտոնա փոխում, կամ երեխի ավտոնա փոխում, կամ շենքերն է փոխում, կամ կառավարությունն է վերանորոգում, կամ նախագահական բանանում։ Դե ԱԱՑ պետերը նորից եմ ասում, եթե ընտրովի դարձնեն, էլ չեն լինի խամաճիկներ, ոչ ԱԱՑ պետերը, ոչ ոստիկանապետերը, ոչ պաշտպանության նախարարը, ոչ մնացած նախարարություններ։ Ժողովուրդ, եթե կգա մի քաղաքական ուժ, որը կառաջարկի վերաթվարկված պահանջները, որը կկատարի վերաթվարկված պահանջները, արխային հազարներողությունից բարեմար, արխային ընտրեք այդ քաղաքական ուժին։ Չգիտեմ ով կգա։ Եթե կդարձնի բոլոր բարձրագույն պաշտոնները ընտրովի, այսինքն դուք կընտրեք այդ պաշտոնները, այդ պայմանին դուք համաձայնվեք։
Այսինքն դուք պահանջեք մենակ է, եթե պետք գան այս մի մարդ, որը պետք չգիտեմ ինչ այլևալ ճանապարհներով դառնա վարչապետ կամ նախագահ եւ ինքը նշանակի իր սրտի նախարարներին բարձրագույն պաշտոններ նշանակում այլի միանձնյա պետական կառավարում ալնելու նորից ստրկատիրական կարգերով հասարակարգ ալնելու Ես եմ անչափ շնորհակալ ձեզնից միշտ Շնորհակալ ունենամ ձեզ առողջություն մեր Շնորհակալ անչափ շնորհակալ եմ